Ամենպահ ալեկոծվող, աղմկոտ, բոլոր քաղաքակրթությունների կենտրոն դարձած աշխարհի մայրաքաղաքում ենք, Փարիզում։ Իսկ առիթը Կիլիկիայի հայկական թագավորությանը նվիրված ցուցահանդեսն է։ Սարգիս Սպիտակի սքանչելի մանրանկարով զարդարված ցուցահանդեսի ազդագիրը սփռված էր արվեստով շնչող այս քաղաքում, եւ տեղյակ ու անտեղյակ ֆրանսացիներին եւ հեքիաթային այս քաղաքի հյուրերին հիշեցնում էր, թե հոկտեմբերի 28-ին Սորբոնի համալսարանի մատուռում բացվող այդ ցուցահանդեսի շնորհիվ պիտի ծաղկի Կիլիկյան Հայաստանի դարավոր հիշատակը։ Դրա առիթը մասամբ ֆրանսական ծագումով մեր վերջին Լևոն Թագավորի մահվան 600-ամյակն էր։ Այս ցուցահանդեսին նախորդեց ժամանակին մեծ Բերդաքաղաք, այժմ Լուսինյան գյուղաքաղաքից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Պուատիե քաղաքում կայացած Լուսինյանը եւ Անդերծովյան երկիրը խորագրով գիտաժողովը, որին մասնակցեցին 40 գիտնականներ աշխարհի տարբեր երկրներից։ Գիտաժողովի ավարտից հետո հայոց թագավորի նախնյակ ծննդավայրում փոքրիկ ու հմայիչ Լուսինյան գյուղաքաղաքում նոր հուշատախտակ բացվեց, որ տեղադրվելու էր քաղաքի մուտքին։ Իսկ Աստվածամոր տաճարում հնչեց հայկական պատարագը Լևոն թագավորի համար։ Ասիանալի մտահղացման հեղինակ նույրականացնողը Ֆրանսիայի փաղինող Թամասանի պրոֆեսոր, մասնագիտությամբ մաթեմատիկոս, սակայն խենթի պես հայոց պատմությամբ եւ առանձնապես կիլիկյո պատմությամբ տարված իսկական հայ մտավորականի կերպարն իր մեջ գրող Արմեն Մութաֆյանն էր։ Տարիներ առաջ լինելով Կիլիկիայում նա սիրահարվել էր երկրի դրախտավայրին եւ այդ մեծ սիրո արգասիքն է դարձել 1988-ին լույս տեսած նրա Կիլիկյան կայսրությունների քարողու վրա փառավոր երկաթորյակը, որն այդ տարի Ֆրանսիայում հրատարակված լավագույն գրքերից մեկն է համարվել։ Իսկ այս ցուցահանդեսի առիթով լույս էր տեսել նրա երկրորդ Կիլիկյան հայկական թագավորության աշխատությունը։ Սա գիտական աշխատանքի մասին, սակայն սրանից բացի նա հսկայական դժվարություններ հաղթահարելով, տասնյակ երկրների ութանգարանների հետ գործ ունենալով, Փարիզ էր հասցրել Երևանի Մատենադանից, Վենետիկից, Սանկտ Պետերբուրգից, Ջենովայից, Լիբանանից եւ այլ երկրներից վերցված 150 ցուցանմուշներ, ձեռագրեր, ոսկերչական նմուշներ, լուսանկարներ, դրամներ, կնիքներ, փաստաթղթեր, եւ դրանցից ամենաուշագրավն էին Ասիգա շատ կարևոր է, ասիգա ընտելիած կգտնվի եւ աչի աչը գբարունագե Լևոնի երդում, երբ որ թագավոր կդառնար, ուրեմն կսկսի ես Լևոն թագավոր, պետք է երդում դա, որ պիտի ծառայի իր ասկին եւ իր կաթողիկոսին։ Սա ինչու ամենա գրքիրը սա է, առաջին հերթով ամենա հինն է, 1288։ Եվ դեր Տակավորության պարկի ժամանակներ, սա Լևոն II տակավորին արդեն վերջին դարիներն էին, եւ ինքը ուրեմն այստեղ ստորագրեց այն դարմիրով, ուրեմն սա պետք է ուրեմն երևակայել, որ սա ուրեմն 1288-ին սսի արկունիկում ուրեմն մեկ հատ զարամ ասիգա գրեց, հետո հանցնեց տակավորին եւ տակավորը ստորագրեց դարմիրով, եւ սա մինչեւ մեզի հասած է։ Սա ուրեմն հիմա, եթե արվեստագիտական բաժնին դառնանք, երկու գլխորձոց կա այստեղ։ Մեկը ուրեմն այս Սկևրայի մասնադուկն է, որ Պետերսբուրգի Էրմիտաժեն գուկա, եւ մյուսը այդ Տորոս Ռոսլինի մանրանկարն է, որ սա Երևանի Մատենադարանն գուկա։ 1282-ին մամլուկները գրավեցին Հռոմլան, եւ թագավորները սիմվեցան Սիս դեղավորվի թագավորի մոտը։ Իսկ սա ուրեմն այս մասնադուպը բադվերմն է Սկևրայի եպիսկոպոսեն Կոնստանտին անունով այդ դխուր դեպքը հիշելու համար, եւ այդ հետեւը ուրեմն ողբերգություն մը կրե, բանաստեղծություն մը անմահացնելու համար այդ դխուր դեպքը Հռոմլայի անգումը։ Ա
Նախապատրաստության վերջին ժամերը, այսինքն վերջին գիշերը ամենապատասխանատուն էր։ Ցուցահանդեսը, որի բացումը կատարելու էին Հայաստանի և Ֆրանսիայի նախագահները, իր վերջնական տեսքն էր ստանում, և այս աշխատանքը կատարվում էր ֆրանսիացի, ինչպես նաև Հայաստանից հրավիրված մասնագետների օգնությամբ։ Ցուցահանդեսի բացումից մեկ օր առաջ Փարիզի Շար դը Գոլ օդանավակայանում, որի հատուկ ընդունելությունների մասնաշենքն արդեն զարդարված էր Ֆրանսիայի և Հայաստանի դրոշներով, վայրեջ կատարեց աշխատանքային այցով Ֆրանսիա ժամանող Հայաստանի Հանրապետության նախագահի ինքնաթիռը։ Սրանից ընդամենը մի քանի ժամ անց Ելիսայան պալատն արդեն պատրաստվում էր ընդունելու Հայաստանի Հանրապետության նախագահին։ Եվ ցավոք, մեզնից քչերին է բախտ վիճակվում ներկա լինել նման մի ընդունելության, երբ երակներիդ մեջ մի կողմից կրում ես հայրենիքի ցավն ու տառապանքը, մյուս կողմից արժանապատվությունն ու հպարտությունը։ Ելիսեան պալատում կայացած առանձնազրույցից հետո երկու երկրների նախագահները Սորբոնի համալսարանի անչափ տպավորիչ մատուռում բացումը կատարեցին Կիլիկիայի հայկական թագավորության ցուցահանդեսի, և արարողության մասնակիցները, որոնց թվում էին բազմաթիվ ֆրանսիացի և հայ պետական այրեր, մշակույթի գործիչներ, նախարարներ, դեսպաններ, հասարակական գործիչներ, առիթ ունեցան ծանոթանալու հայոց պատմության և մշակույթի մասունքների հետ։ Այցելության ավարտին նախագահների և մեծի տանն Կիլիկիո կաթողիկոս Գարեգին երկրորդի գլխավորությամբ ներկաները ուղղվեցին Սորբոնի ռեկտորատի ընդունելությունների սրահ։ Այստեղ նա խոսք ասաց Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյան։ Խոսելով այս տարվա մարտի 12-ին Ֆրանսիայի և Հայաստանի միջև կնքված համերաշխության, բարեկամության և համագործակցության պայմանագրի մասին, նախագահն ասաց, որ Ֆրանսիան թե խոսքով և թե գործով ապացուցել է իր հավատարմությունը կնքված պայմանագրի խոսքին և տարին, հայ-ֆրանսական ավանդական հարաբերություններին հաղորդելով նոր որակ և նոր հեռանկարներ։ Այնուհետև նա խոսեց Լեռնային Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորման, Հայաստանի շրջափակման վերացման և մարդասիրական օգնության իրականացման համար Ֆրանսիայի թափած ջանքերի մասին։ Գնահատեց նաև Ֆրանսիայի ներդրումը Հայաստանի էներգետիկ խնդիրների լուծման, առողջապահության բնագավառի զարգացման և սահմանադրության մշակման գործում։ Ապա խոսելով մշակութային համագործակցության մասին, նա ասաց, թե այս ցուցահանդեսը երկու երկրների մշակութային կապերի զարգացման հրաշալի վկայություններից մեկն է։ Նախագահ Ֆրանսուա Միտերանը իր խոսքը սկսեց ասելով, թե դժվար է խոսել պատմությամբ առլեցուն գլուխգործոցները դիտելուց հետո։ Անդրադառնալով Կիլիկյան թագավորությանը, նա խոսեց այն մասին, թե ինչպես ամուսնությունների շնորհիվ մի ֆրանսիացի բազմեց հայոց գահին։ Ապա նախագահ Միտերանը, գնահատելով Հայաստանի Հանրապետության նախագահի պետական մարդու առաքինությունները, գնահատեց նրան նաև որպես պատմաբան և Կիլիկյան պատմության մասնագետ, և ասաց, թե այդ է պատճառը, որ չի ուզում իր խոսքն այդ ուղղությամբ շարունակել։ Նա մեծարեց նաև հայաստանյաց առաքելական եկեղեցու Կիլիկյան աթոռը Հանձին Գարեգին երկրորդի, ապա շնորհակալություն հայտնեց ցուցահանդեսի կազմակերպիչներին և մաղթեց, որ Հայաստանն այսուհետ բարգավաճ լինի, վստահեցնելով, որ Ֆրանսիան միշտ նեցուկ կլինի նրան։ Երկու երկրների նախագահների ելույթին հաջորդեց ընդունելությունը։
Պարոն Ազնավուր, ինչ եք մտածում այս ցուցահանդեսի մասին եւ ընդհանրապես այս տեսակ միջոցառումների մասին, ինչ եք մտածում? Հայերեն չգիտեմ, ֆրանսերեն չգիտեմ, ավելի հեշտ է ինձ համար։ Ce genre de manifestation Անշուշտ այսպիսի մշակութային մեծ իրադարձությունները չեն կարող չհուզել Ֆրանսիայում ապրող հայերիս, որովհետև ֆրանսական ցակումով հայերս մեր դեմքն ունենք այս երկրում։ Չնայած ողբերգություններ, որ մեզ սփռեց աշխարհով մեկ, սակայն այսօր վստահորեն կարող ենք ասել, որ Հայաստանը գոյություն ունի իր սփյուռքով հանդերձ։ Ես շատ ուրախ եւ հուզված եմ այսօր։ Շատ կարևոր ճանտես մնե, որ բնավ եղած չէ Ֆրանսիայի մեջ, դիլիգյո մասին մանավան, որ մարդիկ ու փոլովին գիրիան մորցած են, չէ, մորցած են հիմա։ Վեհապարտեր, պիտի խնդրեի ձեր խոսքը այս ցուցահանդեսի նշանակության մասին։ Սա իմ ցանկի ամենեն ավելի հոգելից հբարդացուցիչ բահերից մեկն է, որովհետև Փարիզի մեջ, Փարիզի մտավորական իմացական ցանկի կենտրոն եղող Սորբոնի այս պապախող սրդին վրա Գիլիգյան հայոց թակավորությունը այսպես շքեղորեն գենտանապար դեսնել հանդիսատրված այսպիսի ֆրանսական իշխանության կողմէ կնահատված վիճակի մեջ եւ հայության կողմէ սիրով շրջապատված, դա ինձ համար մեծակույն երջանկության բայրից մեկն է։ Ինչ հոգեգան բարձրակույն աստիճանի բահեր ապրեցի, երբ մեր հայրենիքի նախագահը մեծարկո Լևոն Դերպետրոս Հայաստանից եկավ էստեղ եւ ֆրանսական հանրապետության նախագահի գողքին նա իր խոսքն ասեց Գիրիգյան թակավորության մասին եւ նաեւ իր խոսքը ուղեց Ֆրանսիայի պետության եւ ապա լսել Ֆրանսիայի հանրապետության նախագահին Ֆրանսուա Միտերանին այդպիսի կնահատական եւ անգեղծ արդայություն հայոց թակավորության շրջանից, Գիրիգյան թակավորության շրջանից մնացած այս կենդանի վկայությունների մասին մեր ժողովրդի ստեղծագործական դա ինձ համար երջանկության կերակույն անփոխարինալի բահերից մեկն է։ Ֆրանսիայի մշակույթի եւ արտաքինների Փարիզի քաղաքապետարանի Սորբոնի համալսանի տնօրինության Հայ առաքելական եկեղեցու Կիլիկյան աթոռի եւ Արմեն Մութաֆյանի ջանքերով կազմակերպված ցուցահանդեսը Փարիզում ներկայացվելու էր մինչեւ նոյեմբերի 30-ը։ Սակայն համալսանի տնօրինության խնդրանքով ժամկետը երկու շաբաթ ավելացվեց եւ մոտ 50 օր Փարիզով մեկ սփռված հայկական մանրանկարչությամբ զարդարված ազդագրերը ժողովուրդների խառնարան հիշեցնող քաղաքի բնակիչներին ու հյուրերին հրավիրում էին Կիլիկյան հայկական թագավորություն։ Եվ Սորբոնի մատուռը բոլոր ժամերին լի էր այցելուներով։